Պարզվում է ուրիշի ունեցվածքին տիրանալու մոլուցքով տարված մարդը կարող է անգամ հաշիվ չտալ իրեն, թե որտեղից ինչ է գողանում։ Օրերս այդպես էր եղել Գյումրիում։ Սեպտեմբերի 26-ին Գյումրիի Էմիլի Արեգակ բազմակի հաշմանդամություն ունեցող երեխաների ցերեկային խնամքի կենտրոնի բացմանը ինչ-որ մեկը հաստատության պայեստարանից գողացել էր աշխատակիցների պայուսակները, իջել նկուղ։ Նրանցից մեկի, ի դեպ Ավստրիայի Հանրապետության քաղաքացու պայուսակից հափշտակել էր 600 եվրո, մյուսից 265,000 դրամ արժողությամբ պլանշետ, երրորդի պայուսակից էլի մի քանի հազար դրամ և փախել էր։ Փաստի առթիվ քրեական օրենսգրքի 177-րդ հոդվածի 2-րդ մասի 2-րդ կետի հատկանիշներով գողությունը, որը կատարվել է խոշոր չափերով, հարուցվեց քրեական գործ։ Իրավապահները սկսեցին փնտրել կասկածյալին և հետևողական աշխատանքը դրական արդյունք տվեց։ Ոստիկանության մուշի բաժնում տվյալներ ստացվեցին, որ նշված հանցագործությունը հնարավոր է կատարած լինի Անի թաղամասի բնակիչ Ռուբիկ Գևորգյանը։ Սեպտեմբերի 30-ին Գևորգյանը գողություն կատարելու կասկածանքով բերման ենթարկվեց։ Խուզարկությամբ նրա մոտից հայտնաբերվեց գողացված պլանշետը, կատարվածը հերքելն անհնար էր։ Փաստերն ավելի քան խոսուն էին, և Գևորգյանը բաժնում խոստովանական բացատրություն տվեց։ Հարուցված քրեական գործի նախաքննությունը շարունակվում է։ Ըստ ոստիկանության օպերատիվ հաղորդագրությունների ամփոփագրերի սեպտեմբերի 30-ից հոկտեմբերի 1-ն ընկած ժամանակահատվածում հանրապետությունում արձանագրված մարմնական վնասվածք հասցնելու 9 դեպքից բացահայտվել է 5-ը։ Բացահայտվել է գողության և յուրացման 3-ական, խարդախության և գույքի դիտավորությամբ ոչնչացման 4-ական, շորթման 2 և կաշառակերության 1 դեպք։ Նախկինում կատարված հանցագործություններից բացահայտվել է գողության 2, մարմնական վնասվածք հասցնելու և ապօրինի ծառահատման 1-ական դեպք։ Անցած մեկ օրվա ընթացքում հանրապետությունում արձանագրվել է ճանապարհատրանսպորտային 8 պատահար, ինչի հետևանքով 1 մարդ զոհվել է, 11-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։ Սեպտեմբերի 14-ին ժամը 01:30-ի սահմաններում անհայտ անձը Ավանի Թումանյան թաղամասի այգու մոտ մոտեցել է մի քաղաքացուհու և ձեռքերով ու ոտքերով հարվածելով փորձել է բացահայտ հափշտակել նրա պայուսակը, ապա բջջային հեռախոսը, սակայն իր կամքից անկախ հանգամանքներով հանցագործությունն ավարտին չի հասցրել և դիմել է փախուստի։ Տեսագրությունում պատկերված անձը կասկածվում է կողոպուտի փորձ կատարելու մեջ։ Նրա վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Նոր Նորքի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 630202 հեռախոսահամարներին։ Տեղեկություն տրամադրող անձի գաղտնիությունը երաշխավորվում է։ Ոստիկանության Շենգավիթի բաժնի կողմից որպես անհայտ կորած որոնվում է 1933 թվականին ծնված Հայկ Անուշ Հակոբյանը, որը օգոստոսի 15-ին դուրս է եկել զբոսնելու և չի վերադարձել։ Ովքեր որևէ տեղեկություն ունեն Հայկ Անուշ Հակոբյանի գտնվելու վայրի վերաբերյալ, խնդրում ենք դիմել Ոստիկանության Շենգավիթի բաժին կամ զանգահարել 44 0202 42 0202 44 20 90 հեռախոսահամարներով։ Որպես անհայտ կորած որոնվում է Արադ քաղաքի բնակիչ 78-ամյա Պայծառ Փահլևանյանը, որն ունի հիշողության կորուստ։ Հագին եղել է մուգ կապույտ շրջազգեստ։ Պայծառ Փահլևանյանի գտնվելու վայրի վերաբերյալ տեղեկություն ունեցողներին խնդրում ենք դիմել ոստիկանության Արարատի կամ մոտակա բաժին կամ զանգահարել 102 5906 31 098 88 93 37 հեռախոսահամարներին։ Ոստիկանության ներքին աուդիտի վարչությունում ծառայության անցնելու համար հրավիրվում են բարձրագույն տնտեսագիտական, իրավաբանական կրթությամբ մինչև 30 տարեկան Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ։ Տարիքի սահմանափակումը չի վերաբերում նախկինում ուժային կառույցներում ծառայության անցած անձանց։ Մասնագիտական աշխատանքային փորձը ցանկալի է, արական սեռի համար բանակում ծառայությունը պարտադիր։ Նշված պահանջներին համապատասխանող անձինք աշխատանքային օրերին կարող են դիմել Հայաստանի Հանրապետության ոստիկանության ներքին աուդիտի վարչություն ժամը 9-ից 18 կամ զանգահարել 54 69 21 հեռախոսահամարով։